Anenthorst, ihr Wort, wo ihr vorgefunden seid. Amen. Es wäre schön, dass ihr das zu nehmen kann. Und ihr merkt mir, dass ihr sagt, dass ihr mir ein Kochmann kann, weil Christonian Erik auch mit dem Spat gab nicht. Ihr sagt, dass ihr mir so etwas als der Rassen. Ihr Pistus, ihr ging mit den Gönnern. Գրված է Մատթեոսի վերջի գլխի վերջի տներում։ Իսուսը մոտեցավ, խոսեց նրանց հետ ասելով. «Ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում ու երկրի վրա»։ Սա ավետարանչության հենքն է։ Երբ որ ես Իսուսի հետ ինչ-որ գործ եմ ունենում, պիտի ամենից առաջ հիշեմ. «Ամեն իշխանություն Քրիստոսին է տրված»։ Ինչ չէ, Իսուսին է տրված երկնքի մեջ ու երկրի վրա։ Սա ավետարանը քարոզելու քրիստոնյաների բանալի հենքն է, հիմքը, ինչի վրա նրանք պիտի շարժվեն։ Ամեն իշխանություն, այսօր մի քանի մարդկանց օրինակով պիտի տեսնենք, թե նրանք ովքեր ուզում էին ավետարանը քարոզելու, ինչ բարդություններ, ինչ դժվարություններ, ինչ ամեհի շատ անհաղթահարելի թվացող դժվարություններով էին անցնում, բայց նրանք այս հենքը ունեին, ամեն պարագայում մտածում էին. Ինձ է տրված ամբողջ իշխանությունը, երբ որ լուսավորչին 17 տեսակ, գիտեք, չարչարանքներ տվեցին, ամենածանրը մի ոտքից կախել էին այդ աթարի վրա և կրակ էին վառել, որ խեղտվի, միշտ հիշում էր. Ամեն իշխանություն տված է Քրիստոսին, թե երկնքում և թե երկրի վրա, ամեն իշխանություն Քրիստոսինն է։ Հաջորդը ինչ ասում Քրիստոսը, հետևաբար եզրակացություն, այս եզրակացությունը կարող ենք երկու տեսակ դիտել, առաջինը Քրիստոսի այս խոսքի եզրակացությունը և երկրորդը ամբողջ Մատթեոսի ավետարանի եզրակացությունը, ինչ է ասում։ Ուրեմն, հետևաբար կարող ենք եզրակացնել, գնացեք ու սովորեցրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով։ Սովորեցրեք նրանց, որ պահեն այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Այս մի քանի բաներն էլ կարդանք, ազգերին ասում ես սովորեցրեք, ինչ էր այդ սովորեցնելու իմաստը, որ նրանք պահեն այս բաները, ինչ որ ավետարանում քարոզվում է, և նրանք մկրտեք Սուրբ Հոգու անունով, Հայր Աստծո, Որդի Աստծո և Սուրբ Հոգու անունով, այսինքն երրորդության անունով։ Հիսուսի պատվիրանները մկրտված մարդուն ինչ պետք է սովորեցնենք, որ պահեն Հիսուսի բոլոր պատվիրանները։ Այս բանի մեջ մեր դարի եկեղեցին շատ նվազ է, նրանք բաներ են քարոզում, անիմաստ, ժողովուրդը մի հատ բան ունի ասելու, ասում է իրանց խելքից վեր բաներ են խոսում, բայց դե պարզ գրածը, ասում է պահեն այն ամեն բաները, ինչ ես ձեզ ասել եմ։ Հետաքրքիր մի բան կա, մի տարօրինակ ներկայություն կա այդ բաները գնացողների մոտ, ինչ ա նշանակում գնացեք, նշանակում ա ես գնամ, չի նշանակում Սուրբ Պողոս առաքյալը գնա, չի նշանակում մեր հարևանը գնա, չի նշանակում քահանան գնա, ես մնամ, ես գնամ նշանակում է ինքս գնամ։ Եվ հետաքրքիր բանա, եթե դուք չեք գնում որևէ բան անելու, ապա գնում եք Աստծոն վկայելու, տարօրինակ, անմիջական, Աստծո մի տարօրինակ ներկայություն է պատում ձեզ։ Ես սիրելիներ խնդրում եմ ձեզ, փորձեք, օրինակ աղոթքից հետո, եկեղեցուց հետո մենք տուն ենք գնում,
Կարող է Աստված ինձ այդ գնալս օգտագործի մարդկանց քարոզելու, դարձի բերելու եւ այլն։ Բայց այստեղ ուրիշ մի բան է ասում։ Հատուկ դուք գնացեք։ Եվ այս հատուկ գնալը ավետարանչության համար այսօրվա մեր քրիստոնյաների դեֆեկտ կամ թերացումն է։ Բայց այս հատուկ գնալը մեծ օրհնություն ունի, որ Աստծո Հիսուս Քրիստոսի անմիջական ներկայությունը մեր հետ է միսիոնարություն անելու համար։ Այս պատգամի մեջ մի հատ բան կա, որ մեզ կարող է խոտորի։ Սա աղոթքի գործոնն է։ Ինչ որ անում եք, ամեն բանի համար ամեն ժամանակ հորդորում էր Սուրբ Պողոսը, աղոթք արեք, հիշում եք։ Այստեղ աղոթաշատ մի կյանք ունեցող մեկը կարող է գնալ, որովհետև ուր պետք է գնաս, դու չգիտես։ Բայց Աստծո Սուրբ ներկայությունը միշտ քեզ հետ է։ Աղոթքը ինքնին մի քանի ստորոգելի ունի, որ այստեղ մեզ հետաքրքրում է։ Ինքնին աղոթք անելը ոչ մի բան էլ կարաս չխնդրես, մենակ Աստծուն փառք տաս։ Ինքնին էս աղոթքը Աստծո ծառայությունն է։ Հիշում եք, մենք մկրտության ուխտում ծանոթացանք, երբ որ մկրտվում ենք, որ արդարանանք, սրբվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից և սիրահոժար ենք ծառայելու Աստծուն։ Ինքնին էս աղոթքը Աստծո ծառայության մի բաղկացուցիչ մասն է։ Եվ շատ հետաքրքիր է հաջորդը։ Աղոթքը ինչ է։ Աստծո ներկայությունը փնտրել է։ Այս վերջերս ինձ հետ մի բան կատարվեց, մեր հավատացյալներից մարդիկ էին գալի, որ այնքան վատ էին, անունը ստրես կարակ դրեք կամ դիստրես, չգիտեմ, ինչ ուզում եք դրեք, ասում եմ, որ ծունկ եմ գալի, չեմ կարում աղոթք անեմ։ Ես մի հատ խորհուրդ տվեցի, կարող է ձեզ էլ օգտակար լինի։ Այդ ժամանակ դուք կարող եք անգիր աղոթքներ ասել, օրինակ հայր մերը կամ նարեկացու աղոթքներից կամ չգիտեմ հայրերի աղոթքներից, որ մենք անընդհատ ձեզ բաժանում ենք։ Ուրեմն սա շատ կարևոր բան է, սա մեզ օգնություն է այդ փոսից դուրս գալու։ Հիշու՞մ եք Հիսուսն ինչ է ասում, ասում է ձեզնից հետո ո՞վ է, որ իրա ոչխարը ընգնի, փոսը չի հանի։ Այսինքն երբ որ մեկը փոսի մեջ է, ամենաառաջի գործը ոչ թե նրան տանես հաց տաս, ջուր տաս, էս տաս, էն տաս, այդ փոսից այդ մարդուն հանելն է, որպեսզի ինքը կարողանար լիարժեք անհատականություն դրսևորի։ Երրորդ մասը աղոթքի, չեմ ուզում այդպես երկարաբանեմ, բայց օրը, առավոտը աղոթքն է։ Շատ հետաքրքիր բան է առավոտյան աղոթքը։ Դե Աստվածաշնչում ասում է ամեն բանից առաջ աղոթք արեք։ Առավոտն էլ պետք է աղոթք անես, քնելուց առաջ էլ, որտեղ գիշերն ա սկսում, կեսօրվանից էլ, որտեղ օրվա կեսն ա սկսում, ուրեմն ամենաքիչը մեր եկեղեցու կամ Աստվածաշնչով սահմոսների ասածով 3 անգամ պիտի աղոթք անենք, ամենաքիչը։ Իսկ եթե կարիք ես ասկամ, երբեմն Սուրբ Հոգին մեջիդ ասում է, որ աղոթք արա, մենք միշտ պիտի աղոթք անենք։ Առավոտյան աղոթքը մեր գործունյա շրջանը Քրիստոսով բովանդակելն է։ Դու կարող ես շատ գործ անես։ Ես ծանոթներ ունեմ, ովքեր ինձ ասա, որ միշտ տնային գործեր են անում, բայց երբ որ քրիստոնեական իմաստությամբ այդ իրանց գործնեությունը բովանդակում են աղոթքով, Քրիստոսն է գալի իրանց մեջ, հատուկ մի ներկայությամբ և օրհնում է իրանց բոլոր գործունեությունները։ Աղոթքի դերը նաև, որ մենք Աստծո անձնական ներկայությունն ենք ունենում։ Այդ օրինակը պատմել եմ, միշտ այդպես վրես ասել է, մենք ես անձապ սովորեցի Գորիսից։ Գորիս գնացի, բոլորին խոսեցի, Ռայկոմի քարտուղար, քաղսովետի նախագահ, գործարանների տնորեն, բան, «Վայ, Համլետ ջան, էդ ինչ լավ բան ես ասում», ոչ մեկ չհավատաց։
Ես երբ որ երկրորդ անգամ թե երրորդ գնում էի գործուղման, ուխտ արեցի, ասի ոչ մեկին չպետք խոսեմ, պետք աղոտ քանեմ։ Առավոտը, կեսօրը, իրիկունը, գործի ժամանակ, գործիցս հետո անընդհատ աղոտք է անում։ Եվ 7 օր մնացի, 7 օր ոչ մեկին չկարողացա, ոչ մեկը չուզեց լսի։ Վերջին օրը, երբ որ դուս եկա, որ ասում ա գնացեք, գնացի, բայց ուր էի գնում, անձրև էր գալի, փողոցի մեջ քայլում էի։ Այդ փողոցում մարդ չկար։ Մեկը մի հատ տղա եկավ, ասեց, աղբյուր ջան, ֆուտբոլը ո՞նց ա, քանիս ա։ Ասի կներեք, էլի ես ֆուտբոլ միշտ չգիտեմ, բայց Հիսուսից գիտեմ։ Ինչպես նայեց, որ ես զարմացած, չէ, հա, դա երևի սաղը թիշում եք ինչ թվեր էին, 81 թիվն էր։ Ասեց, չէ, հա, հա, իսկական, հա, ինչ կլի, արի գնանք հորս մի քիչ խոսանք, չեմ ուզում գլուխները ցավացնեմ, մեկ էլ սրա հերը դարձի եկավ Երևան, հաղորդություն ընդունեց, մկրտված էր և այլն, այսինքն ավետարանչություն ինչ-որ տեղ գնաց։ Հիմա առավոտը վեր եմ կացել, գալիս եմ Երևան, չգիտեմ ինչ անեմ։ Երբ որ ուր ա Սիրանը, հա, պահկվին, ուրեմն, ես երբ որ գալիս էի, տեսա մի հատ ինվալիդ աղջիկ դիմացս կանգնած է, համարդ ասի, թե այսի դիմացս կողքը չի, թե ես էլ ծուղ գնաց է դիմացսը, ինչը, թե ինքն ա դե կաննե, ասի, բալիկ ջան, ավետարան, ուզում ես կարդաց, Լարիսան էր, ասեց, հա, ձյաձյա ջան, բայց ես փող ունեմ, ինչ արժի բան, ես էլ հենց գնացի Երևանից, ավետարան ուղարկեց Իրան նվեր, այդպես գորիսում սկսվեց եղբայրակցությունը։ Ինչ եմ ուզում ասել, դու պետք հատուկ գնաս, ոչ թե գործի գնալուց գնաս, ոչ թե տուն գնալուց, ես չեմ ասում, թե այդ աղոտքները մեր ընդունելի չեն Աստծո, բայց հատուկ գնալը շատ կարևոր է և Աստծո աղոտքին, Աստված պաշտության հետ շատ աղերսվող մի բան է։ Ես կարճ ուզում եմ մի քանի մարդկանց մասին ձեզ պատմեմ, ովքեր գնացին, ովքեր կարդացին այս բանը ու գնացին։ Օրինակ, Մարկոս ավետարանիչը գնաց Եգիպտոս, ես եղա Եգիպտոսում իր նահատակության վայրը, հսկա մի հատ եկեղեցի էր, ղպտի եկեղեցի, ինքը ոնց որ դրանց հիմնադիրը էր, սպանեցին, էս արին են արին, դա չի կարելու, բայց գնաց մինչև հիմա 2000 տարի անց այդ եկեղեցին կենթանի ու վառը, 6 միլիոն աշխարհում իրանց երկրում հետևողներ ունի և չեք պատկերացնի ինչ քրիստոնյաներ են, վանքերը տեսա, դա մի վանքը մենք գրմենք սիրուն տեղը աղոտքանելու, դեջ չի, վանքը աղոտքի վայրը և վանականները գիշեր ցերեք 24 ժամ օրը աղոտք էին անում Աստծո։ Գիտեք, որ դրանց մեջից Պետրոսն են գնաց, Պետրոսն էլ գնաց, մի քանի երկրներ ավետարան քարոզեց, եղավ Հռոմ, Հռոմում էլ ավետարանը քարոզեց ու սպանեցին։ Պողոսն էլ նույն ժամանակ տեսավ Երուսաղեմում իրան բանի տեղ չեն դնում, ոմանք հայհոյում են, ոմանք բանտարկում, մի քանի անգամ բանտարկեցին, էս արին, էն արին, Աստված էլ սրան ասել էր, Պողոս, դու պետք գնաս հեթանոսներին, հեռավոր երկրի ծայրերը պիտի գնաս ավետարանը մարդկանց պատմելու։ Եվ ես Պողոս առաքյալը գնաց, հլը նայեք, Միջին Ասիան ամբողջ ավետարանչությամբ լցրեց, գնաց Հունաստանը, քանի տեղ եկեղեցիներ հիմնեց, գնաց Հռոմ, որտեղ բարձրաշխարհիկ մարդկանցից մինչև ամենացածր ստրուկները ավետարանչությունը տեսան, Հիսուսին քթան ու ուրախացան, գնաց Իսպանիա, հետո եկավ Հռոմ մեռավ։ Եվ ես երկու նահատակների հիմքի վրա առաջացավ Հռոմի մեծագույն կաթոլիկ եկեղեցի։ Բայց մենք այսօր ուզում ենք մի մարդու մասին պատմենք, որ այս բանը ուներ։ Ինքը հավատում էր, որ այս գնալու հենքը
սա է ամեն իշխանությունից է տրված երկնքում ու երկրի վրա։ Նրա անունը Գրիգոր էր, մեր եկեղեցու հիմնադիրը Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, հասարակ մարդ էր, իմ ու քո նման, ոչ պաշտոն ուներ, ոչ եկեղեցական ինչ-որ բան ուներ, կոչում ուներ, ոչ մի բան, սա կավագել չէր։ Այս մարդը վերկացավ, եկավ Երևան մի քանի բանի համար, առաջին ավետարանը քարոզելու համար, երկրորդը որպեսզի իր հոր կատարած այլանդակ սպանության համար մեղմի Աստծո բարկությունը և իր սերունդը կարողանա երկինքը շառանգել։ Եկավ սիրով սկսեց թագավորին ծառայել։ Չգիտեմ, դուք այնպես էլ թշնամու ու ծառայության անցել եք, թե չէ, շատ վարդ բան է, ամեն քայլում հիշում ես նրա արած այլանդակությունները, վատ գործերը, տհաս գործերը, թեև այդ ժամանակ Պարսկաստանի թագավորները և Հայաստանի թագավորները շատ մտերիմ հորեղբոր տղաներ էին, բայց այս մարդը մի բան ուներ, ինքը երբ որ եկավ Հայաստան, տեսավ Հիսուսն իր հետը, համոզվեց, որովհետև բոլոր մարդկանց առջև շնորհ գտավ։ Ավետարանչության ժամանակ, երբ որ մարդիկ քեզնից զզվում են, վատ չի, բայց երբ որ ոչ մեկի առջև շնորհ չես գտնում, դու տեղ անելիք չունես, կներեք, որ սենց կոպիտ եմ ասում, մարդը, որ ավետարանը քարոզում, դի մարդկանց առջև շնորհ գտնի, և սա կարևոր բան է։ Եվ իմացան, որ այս մարդը քրիստոնյա է, տանջանքների ներկայացին, նոր պատմեցի մի հատը, 17 հատ տանջանքների ներկայացին, համարյա կիսամեռ էր, հաշվում էին, որ մահացել է, և տարան քցեցին այդ խոր վիրապի փոսը։ Ես չգիտեմ, դուք ոնց եք մտածում Գրիգոր Լուսավորչի ավետարանչությունը, բայց մարդկորեն աշխարհի տեսանկյունով 100%-ով ձախողված ավետարանչություն էր։ Ինքը եկել է Արքունիքում ավետարան քարոզի, իրան բռնում տանում են քցում փոսը, կիսամեռ են անում, տանջում, չարչարում, քցում եռացող, բլբլթացող ջրի մեջ, այդպես անմարդկային բան էր, և սրան տանում են քցում այդ փոսը։ Բայց մի բան հիշում էր Գրիգոր Լուսավորիչը, Գրիգոր անով այդ մարդը, ես եկել եմ ավետարանը քարոզելու, ուրեմն ամեն պահի Աստված իմ հետը, երբ որ իրան չարչարում են, Աստված իրա հետը, երբ որ քցում են այդ փոսի մեջ, Աստված իրա հետը, սա շատ կարևոր մի ներկայություն է։ Հիսուսն ասում է, ուր որ գնաք, ինչ որ անեք, և ահա ես ձեզ հետ եմ, եթե հատուկ ես ավետարանչության համար եք դուրս եկել, միջև աշխարհի պահճանը։ Եվ տեսեք ինչ ասում Աստված, ասում է, Գրիգոր ջան, դու հավատում ես, որ ես քո հետ եմ, ես հեսա կփորձեմ, 13 տարի ոչ մեկի երեսը չի տեսնում։ Եթե հավատում է, որ Աստված իրա հետա ինչ պտի աներ, Աստծով պտի պաշտեր, աղոտք պիտի աներ, աղաչանք, պաղատանք պիտի ներկայացներ են մարդկանց համար, որոնք իր հայրը սպանել էր կամ նեղություն էին կրել իր ազգի կողմից։ Սա կարևոր դեպք էր այս մարդու կենսագրության մեջ, և ինքը պղծությունների և ունայնությունների չտրվեց, 13 տարի աղոտ քարեց։ Մենք երբեմն 10 օր աղոթելուց հետո, երբ որ լուծում չի ստանում հարցը, հուսահատվում ենք բոլորս։ Ավելի ենք հուսահատվում, երբ որ մի տարի ենք աղոթում և լուծում չենք ստանում։ Աստված Թոմես իմաստություն տա, ամեն ժամանակ բարին խորհենք, խոսենք ու գործենք, և մեր առաջնորդ խորը նայելով 13 տարի անընդհատ ամեն օր, օր ու գիշեր աղոտք էր անում Աստծոն և չէր դադարում։ Սա ցույց է տալիս, որ ինքը փնտրում էր
Աստծո երեսը, Աստծո ներկայությունը, եւ վստահում էր այն բանին, որ Աստված ամեն օր իր հետ է միջև աշխարհի վերջը։ Սա շատ կարևոր բան է, որ եկան Գրիգորին հանեցին, դարձի եկան այս արին, այն արին, հիշում եք, ամբողջ հայ ժողովրդը դարձի եկավ, ես մի հատ բան եմ ուզում սարքեմ, երևի մի քանի ժամանակ հետո ստեղ կնայենք, այդ տեղը, որտեղ տրտատը մկրտվել է Արածանեի ափին, հսկա մի հատ ես քար եք անգնեց, այդ քարի նկարը ունենք գունավոր, ուզում եմ բոլորը տեսնեք, ուրախանաք, այսինքն, սրանք կատակի բաներ չեն, սրանք լուրջ բաներ են։ Երբ որ ամբողջ Հայաստանը դարձի եկավ, ինքը իրավունք էլ չուներ մկրտվելու, գնաց Կեսարիա եպիսկոպոսի բանի, տենց ինչ-որ ձեռնադրեցին սրան, որ իրավունք ունի, եկավ ամբողջ հայ ժողովրդը մկրտեց։ Մկրտության մի բան դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, երբ որ 150,000 զորք ժողովրդը մտան Արածանի մկրտվելու, սա փոքր յուղ ուներ, յուղի սրվակ, լցրեց գետը, երբ որ այդ գետը լցվեց, բոլորը տեսան, որ երկնքից Սուրբ Հոգին իջավ, եւ այդ Սուրբ Հոգին ամեն մարդու սենց առանձին պատտվում էր գրկում եւ սովորեցնում Աստծուն փառք տալը, սա այս հրաշքը որ չներ, մենք այս 1700 տարի քրիստոնյա չենք մնա, ոչ միայն հայերը, այլև Հայաստանում ապրող մնացած քրիստոնյաներն էլ այս օրհնությունները կարողացան վայելել։ Երբ որ Հայաստանը դարձի եկավ, այս մարդը չասեց, «Վա, ես ինչ լավ եղավ այս կոմենկոմ»։ Ինքը գնաց այն մյուս շրջանները, ամեն տեղ գնաց ու դարձի բերեց մարդկանց։ Բայց մի հետաքրքիր բան էլ ասեմ ձեզ. Երբ որ այս մեծ գործերը արեց, առանձնացավ աղոթքի, ինչի համար, ինքը գիտեր, որ հատուկ Աստված իր հետը, ինքը գիտեր, որ հիմա հայ ժողովուրդը կարիք ուներ Աստծո ողորմության, ինքը այնտեղ երեցներ էր կարգել, քահանաներ, եպիսկոպոսներ եւ այլն, բայց ինքը գիտեր, որ այդ ժողովուրդը կարիք ունի 24 ժամյա աղոթքի։ Եվ Աստված իր սրտի մեջ այդ սուրբ ներկայությունը Քրիստոսի փոխեց հարատև մի աղոթքի մղման։ Ինչ եմ ուզում սրանով ասել, իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, եթե դուք մղում ունեք ինչ-որ քրիստոնեական գործ անելու, ձեր առաջին գործը թող աղոթքը լինի, այդ գործի մեջ դարձյալ Տիրոջը աղոթեք, գործի ընթացքում աղոթեք, գործից հետո էլ առանձնացեք եւ աղոթեք, որովհետեւ հիշում եք ինչ էր ասում Պողոս Սուրբ Առաքյալը, ասում էր, «Մեզից հետո հափշտակող գայլեր են գալու ձեր մեջ քրիստոնյա անունով»։ Այսօր Հայաստանում այս բանը համոզելու կարիք չկա, այսօր մարդիկ հավաքվում են, հավաքվել ենք սեմինարի խորհրդակցության, մեր եկեղեցու անդամները զարմացած նայում են, որ բարեխոսությունը ճիշտ է, մենք ասենք սիրով ուզում ենք լսենք հակաճառություններ, բարեխոսության չկա, հակաճառություն հակաճառություն չկա, չես էլ ընդունում, սա շատ բարդ վիճակը, սա նշանակում է մի բան, որ մեր սիրտը քարացած է ճշմարտության հանդեպ, եւ ճշմարտությունը շատ կարեւոր բան է, մարդիկ մտածում են, ես առաքելական եկեղեցու զավակներ, այսն է, նստել են, բան են արել, մեկին ասի, հլը դու մի հատ բան հնարի, օրինակ խաչակնքել է, հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, հլը մի հատ դրա նման բան հնարի, սա դավանակ է, սա հնարելու բան չի, սա Աստված է մեզ սովորեցրել ամբողջ եկեղեցուն, մարդիկ 1700 տարի, 1800, 1900 տարի աղոթել են, մի հատ մարդ է գալի ասում, «Ախպեր, այդ որ խաչ եք հանում, սխալ է»։ Ինչ ա ուզում ասի, չգիտեմ ինչ ա ուզում ասի։
յուտա ուզում անի։ Մի հատ ընկեր ունեի, մի օր ասեց, Համլե ջան, ցավը տանեմ, դու լավ խոսում ես, պատմում ես, հասկանում ենք, բայց այս ավետարանը մարդիկ են գրել։ Գիտնականները նստեք գրել են, ինենց են գրել, որ դու համոզվես։ Ասեցի, ճիշտ ես, ասեմ, բայց 2000 տարում թող նստեն մի հատ էլ գիրք գրեն, որ ով կարթա համոզվի։ Այդպես գիրք չկա։ Ես էս մի կրոնական գիրք վերցրի կարդամ, որ շատ անուն ուներ, արդեն հետևողները 1.5 միլիարդ էին, կարդում, արևը, եվ որ արևամուտ ա գնում, կարմրում ա մեծանում, հասի, հասկացան, իսա ձեր գիրքը, իսա ձեր մարդկային հանճարլոյի իմաստությունը, դուք մտացեք որ, աշխարում մի հատ գիրք կա, որ մեր կյանքը կարա փոխի, սա Աստծո խոսքն է։ Եվ մի ներկայություն կա, որ կարա սա աշխարը փոխի, սա Աստծո ներկայությունն է։ Ուրեմն, երբ որ ես վեր եմ գնում, հատուկ գնում եմ ավետարանչության համար մի ուրիշ երկիր, ես հավատում եմ, որ Աստված հատուկ ներկայ ինձ հետ։ Ես միշտ այնպես լավ բաներ եմ պատմում իմ համար, իմ մասին, բայց վատներ եմ ուզում պատմում։ Ես Աստված մի օր ասեց, մեր տերը ինձ ասեց, վերկաց գնա Բաքու ավետարանչության։ Արա ոնց գնամ Բաքու, ես ինչ գործ ունեմ այնտեղ։ Բա որ հանգարց գնամ Բաքվում ապաշխարեն, ավելի լավ չի, տես մնան դժուխ գնամ։ Ես չեմ ան ասեց, ի՞նչ ես այդպես մռութդ կախի, ասես են, այդտեղ ասես, դու Աստծուն բաներ ես բացածում, քեզ ասում ա գնա, վերկաց գնա։ Ու այդ սրտներից ինչի էր ծանրացել, որովհետև սովետի ժամանակ գունավոր բուկլետներ ունեինք ադրբեջաներեն, տարանք որ բաժանենք։ Դրանք կոչվում էին սկզբում, ի՞նչ կար սկզբում, ի՞նչ կար սկզբում։ Սկզբում էր բանը, և բանը Աստծո մոտ էր, և բանը Աստված էր։ Մի խոսքով կարճ ասեմ, որ գնացինք, մենք տեսանք Աստծո ներկայությունը, տեսանք ինքը մեծ-մեծ գործեր արեց, Համլետներ չի կարասի, ես հերոս էի, վեր կացա գնացի Բաքու, ես լավ բաներ եղավ, ես փախնում էի Բաքու գնալուց։ Հոնան էր, տղա էր էլի փախնում էր, բայց Աստված բռնեց ու որդեց, ահագին լավ բաներ եղավ։ Եվ սա մեզ ոգևորեց, մենք սկսեցինք տարբեր տեղեր գնալ և մեծ ավետարանչություն անել Աստծո փառքի համար, սա անցյալն է, բայց ներկան։ Օրինակ այսօր Աստված անկեղծ ձեզ պատմում է, ես երբեք ես հիվանդությունից հետո, որ 1.5-2 տարի է, ես ձևի լացելով աղոթ չեմ արել, և տեսա մեծ փոփոխություն, օրինակ 2 աղոթքից նյութը պատմեմ, ուրեմն մեծ ընկերությունները գալիս էին Հայաստան գործտնելու, գիտեք, չէին թողնում։ Ասում են, մեզ նախ փող տվեք, նախ ասում են, դու պտի մեզ փող տաս, որ ես կամ, ես աշխարում հայտնի ընկերություն եմ, վերջը։ Ուրեմն 2 տեսակ աղոթք ենք անում, առաջինը, որ Հայաստանը օրինապահ երկիր դառնա, երկրորդը, որ մեր ղեկավարները չխանգարեն, որպեսի ներդրումանողները փախնեն Հայաստանից, փախցնում են։ Եվ ես մի օր այնքան էի հուսահատվել, դա փետրվար ամիսներ, աղոթները սենց շատ տկար էին և կարծես թե առաջ չէին գնում, բայց ես մի հատ ուրիշ ձևի աղոթ քարեցի այդ տխրությանս մեջ, ասում էի, միայն դու, միայն Տեր Հիսուս Քրիստոս, էլով, ոչ մի, չկա ուրիշ մեկը, որ կարողանա փոփոխություն առաջ բերի մեր աշխարհում, մեր կյանքում, մեր սրտի մեջ։ Ուրեմն, այս ավետարանչության գնալու հարցը շատ ծայրահեղություն է, մեր խմբերից մեկում մի հատ աղջիկ ասել է, հիսան ձեր ստել կհայտարարենք, քանի հատ եք ուզում ուրացույց եկող տարվա համար, ասեն, ես 30 հատ ուզում եմ, ասեն, թե 40 հատ ես ուզում, 50 հատ, տարար բաժանի,
այդ մարդիկ կկարդան, չեն կարդա, քեզ հեշտ պետք չի։ Մի հոգու այս մի տարվա մեջ առաջնորդել ես աղոթաշուղով։ Մի հոգու համար աղոթ քարել ես, որ նրա վրա սատանայի գործերը քանդվեն։ Մի հոգուն կարողացել ես քո կյանքով, ոչ թե բլբլիկով, քո կյանքով անենց ապրես, որպեսի գա Քրիստոսին։ Ասենք, տարար կցեցիր ստենդե, մարդիկ էլ վերցրին, ասենք, պուշալավը, նա մեկը կարդաս տեսավ իրա խելքը չի ասնում, քննադատեց, ես արեց, տարար կցեց աղբար գրը, ես ա միսիոնարությունը, ոչ, մենք ուզում ենք մի հատ ուրիշ բան, երբ որ Աստված մեզ ասում ա գնացեք, ինքը նկատի ունի, որ մենք իր ուղարկածներն ենք, եւ ես գնամ այնտեղ, ում մոտ ինքը ուզում ա, եւ մեր ազգականների մոտ, ում ինքը ուղարկում ա, եւ այն տեղերը, որտեղ ինքը մատնանշում ա, եւ եթե այս առաջնորդությունը մեր մեջ բացահայտչի, մենք պիտի կարողանանք խոնարհվենք Աստծո առաջ եւ ասենք. Ողորմի մեզ, որովհետեւ մենք մեղավոր մարդիկ ենք, օգնի մեզ, որպեսզի քո ձայնը լսենք, քո սուրբ ներկայությունով շարժվենք, քեզ մեծացնենք, մեծարենք ու փառավորենք մեր կյանքի բոլոր օրերում։